Անտեսանելի բարեկամներ, հունվարի 13. Բնավ մի վհատվիր, և մի հուսահատվիր երբեք։ Պարզապես դարձիր մի անոթ, որ զորություն ու օգնություն է հասցնում ուրիշներին։ Ավելի մեծ հասկացողություն ու համակրանք ունեցիր, ավելի ջերմ վերաբերվիր մարդկանց։ Թույլ չտաս, որ կյանքդ ամբողջովին մտահոգություն դառնա։ Ոսկին հալոցքի մեջ մնում է այնքան, որքան անհրաժեշտ է զտվելու համար։ Արդեն իսկ լսում եմ երգն ու ցնծությունը անտեսանելի բազմության, որ ուրախանում է քո հաղթանակի համար։ Իմ հետևորդներից ոչ ոք չէր սխալվի ու ետ չէր ընկնի, եթե մի պահ բարձրանար վարակույրը, և նա կարողանար տեսնել, թե ինչպես են այն կողմում չար ոգիները հրճվում իր անկումների համար, և ինչպես են տրտմում ու հուսախապ լինում հրեշտակները, որ իր հաղթանակն են ցանկանում։ Նրանք գործում են իմ անունով և իմ զորությամբ, և ուրախանում ու ցնծում են ձեր հաղթանակի դեպքում։ Ձեզ հետ է իմ այն զորությունը, որով ես հաղթեցի սատանային անապատի մեջ, գրեցի տագնապն ու տրտմությունը Գեցսեմանի պարտեզում, ապրեցի մահը Գողգոթայի վրա։ Այս մասին մտածեք։